նախ այն դիսկուրսի ընդհանրությունները կկայանան, չեն կայանա, դա իրավական որոշում է, թե քաղաքական որոշում, ամեն դեպքում ընտրականորեն գրքի փոփոխության շուրջ քննարկումներ են ընթանում, եւ հիմնական կրվախնդիրը ռեյտինգային ընտրական համակարգի վերացնել փողերն է։ Ձեր կարծիքով պարզ է, որ այն ժամանակ հանրապետականը կողմեր էր համակարգին, իսկ հիմա ինչ կասեք, հիմա ներկայիս իրողությունների պարագայում այդ համակարգը աշխատող է, թե այնուհանդերձ։ Նախ ես խորը մտահոգություն ունեմ, որ օրվա իշխանությունը ազնիվ է իր այդ տեսակետի մեջ, որովհետև փոխենք համամասնական և մեր խոստումը կատարենք ձևակերպում, այլևս որևէ գրոշ չարժում։ Նախ պետք է անել շուտ ժամանակական բարեփոխումների ժամանակ, երբ որ մարզերում շրջեցի և տեսան, որ այդ հեղինակությունը վստահությունը չունի, այդ ժամանակական բարեփոխումները արդեն ստացել են վստահության հարակը և տեսան, որ չեն կարողանա, և կորոնավիրուսը, կովիդը բերեցին այսպես առաջին պլան, հակեցին ամբողջը և հարակվեն հայտնի, հա, որ արդեն քարոզարշավ, ամբողջը մեկնարկած էր, հատկացված էր գումարը, որևէ տեղ, որևէ հաշվետվություն չտեսանք։ Սա այդ շարքից է։ Այսինքն, եթե հանկարծ չանցնի, փաստարկներ բերեն, որ չփոխեցինք և չենք անցկացնել, իմ խորին համոզմամբ իրենք չեն անցկացնում արտահայտությունը, սա իմաստական տեսակետ։ Եվ չունեն այդ վստահությունը, որ կվերարտադրվեն։ Եվ ժողովուրդը հասկանում է, որ այս մարդիկ բացի կեղծիքից, ստից, ուղղակի ծրագրեր հնչեցնելուց որևէ կոնկրետ բան չեն արել, որևէ մեկը կոնկրետ մատնանշի, ինչ համապետական, միջպետական ծրագիր ասել են և կյանքի են կոչ։ Առավել ևս, որ մենք տեսնում ենք, որ տնտեսական գնաճ, այս ամբողջը Հայաստանի արդեն պատուհանն է դարձել։ Մարդիկ ամենօրյա իրենց կենցաղում զգում են այս ցանկացումները։ Չեմ ասում արցախյան պատերազմ, և այն 5000-ից ավել մեր հայորդիների, այսպես ասած, զոհը, որ իրենք փորձում է սա ամեն գնով չարծարծել, չհիշել, դարձնել հանուն ոչինչի զոհվածներ։ Սա ամենահավորն կորուստները մեր տարածքների և մեր այստեղ կանգնածներից և յուրաքանչյուր հայի կենսական գործունեության անվտանգությունը ևս վտանգված։ Ղափանից եթե որևէ թուրք որոշի, որ պետք է գա այստեղ, որևէ տերորիստական ինչ-որ գործողություն անի, ահաբեկ չակը, որևէ արգելք չունեն այսօր։ Սրա մասին պետք է մտածի յուրաքանչյուր հայ մարդ, եթե պետք է գնա, եթե լինի, եթե ով եմ ասում, այդ ընտրությունները գնա ընտրատուփի, քվեատուփի մոտեն։ Բարձակեն, հիմա էլ իշխանությանը մեղադրում են, որ ռեյտինգային համակարգը չի ուզում փոխել, որպեսզի ինքը վերարտադրվի։ Փաստորեն դուք պաշտպանեցիք իշխանության, հա, այդ տեսակետ, որ ռեյտինգային համակարգը չպիտի փոխվի, արդյոք սա ուղղակի խոստովանքին չէ, որ ինքը վերարտադրման համար է դառնում։ Հասկացա հարցը, գլոբալն է ինքը, հա, այսպես, եթե համամասնական է, այսինքն, ով է գլխավոր մեր ցուցակը, Նիկոլ Փաշինյանը, որ ասում է, ժամանակավոր պաշտոնական է։ Մենք իրական ռեյտինգը այն ժամանակ կտեսնենք, այդ ուժային կառույցներ և ամբողջ 50%-ով ռազմական դրությունը չհանեցին, որովհետև վստահություն չկար թիմի մեջ, որ նոր տեխնացու առաջադրվի ազգային ժողովը ին քայլական մի շարք պատգամավորներ արդյոք առաջադրված տեխնացուին կընտրեն, ոչ, հետևաբար կա այդ անվստահություն։ Համամասնականի դեպքում, եթե մենակ Նիկոլ Փաշինյան մեջ անել, մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը չունի այդ հեղինակությունը և չի կարող այդ ռեսուրսը ամփոփի և տանի առաջ, չի կարող, ուղղակի ռեյտինգ չունենք։ Եվ դրա համար իրենց համար ձեռնտու է հիմա հրադարան նավետարձ, ձեռնտու է ռեյտինգային, որովհետև իրենց վարչական ռեսուրսը մարզպետներով, մարզային կառույցներով, այդ պաշտոնյաներով առաջադրվեն, բարեկամներին առաջադրեն և փորձեն այս ձևով ինչ-որ մի տոկոս տանել։ Ինչպես ժամանակին ձեռնտու հանրապետականը։ Տեսեք, ռեյտինգայինը ինքը, եթե նայում եք իրավական տեսանկյունից կամ ընկալման տեսանկյունից, ինքը կապն է հասարակության հետ մարզերում, երբ որ ընտրվում են այդ պատգամավորները։ Ձեռնտու է հանրապետականին, թե մեկ այլ իշխանությանը ենթադրենք։ Սա մենք այս տեսանկյունից պետք է նայենք, և պետք է նայենք, ովքեր են առաջադրվել, հիմա մոնիտորինգ արեք, 80 պատգամավոր, 87, չգիտեմ, 80 զավել պատգամավոր, այդ մարզերում ընտրվածների քանի տոկոսն է կապը պահում, և այն ժամանակ ընտրվածների քանի տոկոսն է կապը պահում
կապը պահում ժողովրդի հետ։ Մենք կտեսնենք, որ օրինակ այդ մարտիկ ընտրվել են եւ եկել են, որովհետեւ ամբողջ իրենք այդ ռեսուրսը Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, հա, ընտրվել են, եկել են եւ Նիկոլ Փաշինյանը բոլորի տեղը խոսում է եւ ազգային ժողովում հարցերն է տալիս եւ պատասխանում է։ Այսինքն մեկ մարդու թատրոն, այսպես ասած։ Բայց դուք ասում եք ռեյտինգ չունի, բայց մենք տեսնենք մարզերին ինչպես են ընդունում նրանք։ Նայեք, ընդամենը 3 տարի առաջ, երբ որ Նիկոլ Փաշինյանը քայլեր ինչ մասը եւ ովքեր էին եւ ինչպես ցածացին են խոսել, այսօր երեխաներին տանում են միջոցառման, կարծիք կա, որ անվտանգություն ապահովելու համար, կարծիք կա, որ մարդերը դպրոցներից հավաքեցին տարան, եւ նայեք այդ մարդկանց, այդ մարդիկ ես խորը կասկածում եմ, հիմնավոր կասկածում եմ, Ռոբերտ Աբաջյանը օրինակ, որ գնում են ներկայանալ որպես զոհվածների ծնողներ, հա, ոչ բոլորի մասին է խոսքը, բայց նաև հաստերով կան, չէ՞, որ այդ մարդիկ զոհվածների հետ առհասարակ կապ չունեն։ Եվ տանում են դրանք իրենց գործելավոր Ռոբերտ Բաբաջյանը եւ Սպատիկը, երբ որ հանեցին բեմ, եւ այդ լուրջ մարդիկ Նիկոլի գլխավորությամբ նկարը ձեռքներին կանգնեցին եւ այդ կեղծիքը ժողովրդին մատուցեցին, ես վստահ եմ եւ համոզված եմ, որ մնացած ամեն ինչ կարելի է սպասել։ Եւ դրանք էլ հենց կեղծը։ Եվ այդ մարդկանց այստեղ ստանում են մի տեղ, ուժային կառույցների ներկայացնելին, այդ քաղաքացիական հարցով, մյուս տեղից մյուս, եւ ուշադիր նայեք նաեւ Նիկոլի տոնայնությանը, Նիկոլի խոսքին, հա։ Ինքը գիտի, որ իրեն չէ վստահ, ինքը գիտի, որ այդտեղ կեղծ ֆեյք մարդիկ են, եւ այդ դիսկուրսը ժողովրդի հետ իմուտը չի ստացվում այլևս։ Եվ հենց այն ամենալավ հասն է իմ նախորդ խոսքի, որ ինքը գիտի, որ չունի այդ հետաքրքրությունը, ամեն օր տեսնում է, ի՞նչ կամ շփվում են կամ տեսնում են, եւ ինքը չի գնալու արտահայտություն այս մասնական տեսակին։ Եթե հանրապետական այգեհանդերձ որոշի մասնակցել ընտրությունների, ի՞նչ է կնկայացնելու հանրությանը, որը ձեզ 3 տարի առաջ ներշեց։ Տեսեք, ինչ որ տեղի ունեցավ 3 տարի առաջ, դա նախ խորհրդության կարիք ունի։ Ինչ ուժեր էին մասնակցում, երկրից դուրս թե ներս, մենք սրա հետ կապված մենք տեսնում ենք, որ այսօր իշխանությունը հաստատի պաշտպանում է Էրդողանն ու Ալիևը։ Ինչպես եղավ, որ Սորոսին փող տվեցին եւ ադրբեջանցիները եւ թուրքերը եւ Սորոսը այստեղ ինչ-որ պրոցեսներ տարավ եւ տարբեր կառույցներ, միայն Սորոսի վրա չկենտրոնանանք։ Մենք տեսնում ենք, որ հայտնի իրավապաշտպաններ, որոնց խոսքը կարծիքը հեղինակային էր եւ կյանքի իրավունքն էր, այսօր լրագրողին ցեցում են սրճարանում հարց տալու համար, որևէ իրավապաշտպան անհատերթի գրասենյակ է պայմանություն չի տալիս։ Ինչի՞, ինչի՞ է կաշկանդված։ Եվ այդ մարդիկ այդ հասարակական կառույցները, որոնք հասարակություններ են երկրում, ունեն հատկիներ, ընդհանուր ծրագրեր, մշտապես օգտվել են այդ ֆոնդերից։ Եվ այդ մերժեցին հեղափոխություն արել իշխանապետություն հեղաշրջում, դեռ խորը վելության արդեն կարիք ունի։ Եվ մենք ինչի համար պետք է գան եւ պետք է նորից եմ ասում, պետք է համեմատել։ Այն ժամանակ, երբ որ մենք ուշեինք, գնայինք նույն հապատորից, որևէ միջոցառման դուք ձեր գործն անեք, մենք մեր գործը, մենք ճանապարհին չենք մտածելու ադրբեջանցիները մեզ գերի վերցնելու, թե չեն վերցնելու։ Որոշենք գնանք Ստեփանակերտ, Շուշիի վրա ծածանվող ադրբեջանական դրոշ մենք չենք տեսնի։ Մենք Շուշիում որպես մշակութային կենտրոն, որը բնավ ոչ դժգույն, ոչ դժբախտ քաղաք է, շատ լավ ժամանակ ենք անցկացնում մշակութային առումով, հոգեպես բավարարված ենք լինելու եւ հետեւում։ Այսօր մենք Շուշի կողքով անցնելու դեպի ծախ ենք նայում, եթե գտնենք Ստեփանակեր, որ չտեսնենք եւ վատ չզգանք։ Կարողանան հասկանան ինչ կա երկրի մեջ, ինչ խնդիր կա, որ այդ օրենս դրական բազան ապահով է կառավարությունը կյանքի կոչ։ Եվ պետք է լինի վստահություն, որ կարողանան ասել,
10 միլիոն հայությունը իր երեխայի հացից կտրի այդ 5000 դրամը եւ տա հանուն մեր երկրի զարգացմանը։ Պատկերացնում եմ, տեսնում եմ, վստահ եմ, որ մեր եթե այսօր աշխատում այսպես, դա չի նշանակում հայ իրականության մեջ չկան նվիրյալները, չկան մարդիկ, ովքեր սկիզբ գերձիքի հասանելի բարձրաստիճան պաշտոնյան էր, բայց կյանքում չնսեմ ասեց, հասկանում եք, չարժի զրկեց այդ պաշտոնը, այդ պաշտոնը ավելի բարձրացրեց իր ներկայությունը, եւ գրավականն ու գաղտնիքն այն էր, որ ազնիվ էր շփվում էր ոչ թե Facebook-ում լավ ստատուսի համար, այլ շփվում էր այնպես, ինչպես ինքը կա հայ մարդը, հայ տեսակը, իսկ այդ մարդիկ կան, կգտնվեն, պարտադիր չէ հանրապետական լինել, դրանք պետք է համախմբեն այդ բոլոր մարդիկ, այդ վստահության ստեղծեն այս երկիր այս վիճակից հեռու, թե չէ մենք չգիտենք ասես այս տեղը, հա, 50 կիլոմետր ուղիղ գծով քնենք արտանանք թուրք ստեղ կանգնած կլինի, թե չի լինի, իսկ այսօր մենք բանակն են գլխատեր, այդ ինչ որ արեցին գլխավոր շտաբի գլխին, դա ոչ թե կայանալու, այլ չհարգելու սեփական բանակը, մի ամբողջ գեներալացիա, ասենք առավել զրկեց քաղաքական գործընթացների մասնակցություն չկա, բայց այլևս իրենց խնդիրն է, որովհետև յուրաքանչյուր ուսադիր կրող մարդ պետք է նախ եւ առաջ այդ ուսադիրի խաղը մնա։